Դարձուկո օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամակ, լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։ Ինչպես ճիշտ սնվել։ Մարդու գոյատևման կարևորագույն պայմաններից մեկը սնունդն է։ Առողջ հաշվեկշռված եւ լիարժեք սննդակարգը մարդու աճի եւ զարգացման, տարբեր հիվանդությունների կանխարգելման եւ առողջության պահպանման գրավականն է։ Առողջը համարվում այնպիսի սննդակարգը, որն ապահովում է օրգանիզմը բավարար քանակությամբ բոլոր անհրաժեշտ սննդանյութերով, վիտամիններով, ջրով, հանքային աղերով եւ էներգիայով, կալորիաներով։ Որոշ նյութեր կարող են սինթեզվել մարդու օրգանիզմում, սակայն մեզ անհրաժեշտ նյութերի մեծ մասը մենք ստանում ենք սննդի հետ։ Տարբեր մարդկանց սննդանյութերի եւ էներգիայի պահանջը կախված է տարիքից, սեռից, աճի տեմպից, արագությունից, ֆիզիկական ակտիվության մակարդակից, ինչպես նաեւ որոշ վիճակների, ինչպես օրինակ հղիություն եւ հիվանդությունների առկայությունից։ Ընդհանուր առմամբ, դեռահասության շրջանում մարմնի արագաճի եւ բոլոր օրգանների զարգացման պատճառով բարձրանում է սպիտակուցների եւ կալորիաների պահանջը։ Այդ իսկ պատճառով սահմանափակող դիետաները խիստ վտանգավոր են դեռահասների համար։ Սննդակարգում պետք է ընդգրկվեն տարբեր մթերքներ։ Միայն սննդակարգի բազմազանության պարագայում հնարավոր է օրգանիզմին ապահովել անհրաժեշտ բոլոր նյութերով։ Վիտամինները եւ հանքային նյութերը սննդի պարտադիր բաղադրիչներն են։ Ի տարբերություն սննդի 3 հիմնական բաղադրամասերի՝ սպիտակուցներ, ճարպեր եւ ածխաջրատներ, դրանք չունեն էներգետիկ արժեք, սակայն խիստ կարեւոր են նյութափոխանակության համար։ Առողջ սննդակարգը կարելի է պատկերել սննդային բուրգի ձևով, որտեղ բերված են տարբեր խմբերի սննդամթերքների առաջարկվող չափաբաժինները, պատկերված են 6 գույներով։ Դրանք են հացահատիկներ եւ ձավարեղեն, բանջարեղեն, միրգ, կաթնամթերք, սամաթերք, լոբազգիներ, ձու եւ յուղեր, ցեթեր։ Եթե նկատեցիր, նկարում պատկերված է մի մարդուկ, որը բարձրանում է աստիճաններով։ Դա հուշում է, որ առողջ լինելու համար պետք չէ մոռանալ ֆիզիկական ակտիվության մասին։ Մասնագետներն առաջարկում են հետևել առողջ սնուցման ոսկե կանոններին, որոնք օգնում են պաշտպանվել մի շարք վտանգավոր հիվանդություններից՝ սիրտանոթային հիվանդություններ, շաքարախտ, որոշ տեսակի ուռուցքներ։ Սննդակարգում պետք է ավելացնել բջջանյութերի քանակը՝ օգտագործելով բանջարեղեն, միրգ, կանաչեղեն, լոբազգիներ եւ անմշակ ձավարեղեն։ Նվազեցնել ճարպերի օգտագործումը՝ ի հաշիվ հագեցած ճարպերի, յուղ, կարագ, ճարպոտ մսամթերք։ Փոխարենը անհրաժեշտ է ավելացնել պոլիչը հագեցած ճարպաթեթուների քանակը, բուսական յուղեր, ցեթեր, ձուկ եւ ծովամթերք։ Հրաժարվել տրանսճարպեր պարունակող մթերքներից։ Դրանք որոշակի մշակում անցած հիդրոգենիզացված բուսական յուղեր են, մարգարիններ, որոնք լայնորեն օգտագործվում են հրուշակեղենի արտադրությունում եւ պարունակվում են թխված կաբլիթներում, տորթերում, կիսաֆաբրիկատներում եւ պատրաստի այլ մթերքներում։ Սահմանափակել կերակրի աղի օգտագործումը։ Հիշիր, որ շատ մթերքներ արդեն պարունակում են բավականին մեծ քանակությամբ աղ եւ պետք է օգտագործվեն քիչ քանակությամբ՝ պահածոներ, երշիկեղեն, չիպսեր, բոլոր սոուսները։ Նվազեցնել շաքարի օգտագործումը։ Շաքարի չարաշահումը հյուսում է ենթաստամոքսային գեղձի ինսուլին արտադրող բջիջները եւ նպաստում է շաքարախտի զարգացմանը։ Եվ վերջում մի քանի պարզ, բայց շատ կարեւոր եւ գործնական խորհուրդներ առողջ սնվելու համար։ Սննդակարգը պետք է լինի բազմազան։ Սննդի յուրաքանչյուր ընդունման ժամանակ պետք է ուտել տարբեր սննդային խմբերից մթերքներ ըստ սննդային բուրգի կամ առողջ ապսեի սկզբունքների։ Ձգտիր ուտել հաճույքով եւ տրամադրված, մի կեր շտապելով, ոտքի վրա, խոսելով, ծիծաղելով, մի կեր ընթերցելիս, հեռախոսով զբաղվելիս կամ հեռուստացույց դիտելիս, քնելուց առաջ։ Սնունդը լավ ծամիր, կուլմի տուր մեծ պատառներ։ Խուսափիր շատ տաք, շատ սառը սննդից։ Մի չարաշահիր քաղցր, աղի, շատ կծու եւ թթու սնունդը։ Մի կեր չափից ավելի եւ երբ քաղցած չես, սեղանից հեռացիր մի փոքր չհագեցած զգացումով։ Ստամոքսից անրաբեռնումը բերում է դրա գերձգման եւ ժամանակի հետ ծավալի մեծացման։ Ց վիտամինով հարուստ մթերքները խորուրդ չի տրվում ենթարկել ջերմային մշակման։
Բանջարեղենը ցանկալի է շոգ է խաշել չմաքրած վիճակում, որպեսզի վիտամինները եւ հանքային նյութերը պահպանվեն։ Որպես ձմռան պաշար նպատակահարմար է պատրաստել ոչ թե պահածոներ, այլ սառեցնել կամ չորացնել բանջարեղենը, մրգերը, հատապտուղները եւ կանաչեղենը։ Այսպես կպահպանվեն բոլոր օգտակար նյութերը։ Գերադասելի է շոգ է խաշել, խաշել կամ խորովել ցանկացած մթերք առանց յուղի, այն ավելացնելով ուտելուց առաջ։ Թեյը ցանկալի է խմել ուտելուց 1.5-2 ժամ հետո։ Հակառակ դեպքում այն խանգարում է սննդից երկաթի յուրացմանը։ Օրական պետք է խմել 1.5-2 լիտր ջուր։ Դա հատկապես կարևոր է շոգ եղանակին։ Քաղցը հագեցնելու համար մի օգտագործեք քաղցրամպելիքներ, խմեք սովորական մաքուր ջուր։ Եվ իհարկե մի մոռացիր սննդի պատրաստման եւ պահպանման հիգիենայի մասին։ Լվաց երկերը կերակուրը պատրաստելուց ուտելուց առաջ առանձին պահիր եւ պատրաստիր ջերմային մշակման ենթարկվող եւ պատրաստի մթերքները։ Շուտ փչացող մթերքը պահիր սառնարանում։ Խուսափիր պահպանման ժամկետն անցած մթերքներից։ Միրգը եւ բանջարեղենը ուտելուց առաջ խնամքով լվա։ Իհարկե տարական կանոններ, որոնք կրկին արժե հիշել։ Հատկապես դեռահաս աղջիկները պետք է հիշեն, որ ձգտելով նիհարել եւ հրաժարվելով օրգանիզմի պահանջներին համապատասխանող նորմալ սննդակարգից կարելի է ձեռք բերել որոշ վտանգավոր հիվանդություններ՝ անորեքսիա, բուլիմիա։ Գիտեք թե ինչ կլինի, եթե հայելին մաքրեք վարունգի կեղևով, կամ ինչ կլինի, եթե խմած ժամանակ վարունգ ուտեք։ Վարունգը պարունակում է մարդու համար խիստ անհրաժեշտ B1, B2, B3, B5, B6 C վիտամիններ, ֆոլաթթու, երկաթ, կալցիում, ֆոսֆոր, մագնիում, կալիում, ցինկ։ Երբ փոքնացություն եք զգում, բավական է մեկ վարունգ ուտել եւ ուժերը կվերականգնվեն։ Նախքան լոգանք ընդունելը լոգարանի հայելին մաքրեք վարունգի շրջանակով եւ այն չի քրտնի լոգանք ընդունելու ընթացքում։ Եթե ձեր այգում վնասատուներ են հայտնվում, մի քանի շրջանակ վարունգ դրեք ալյումինե տարայի մեջ եւ թողեք այգում։ Վարունգի եւ ալյումինի միացությունը առաջացնում է քիմիական ռեակցիա, որի արդյունքում արտազատվում է հոտ, որը մարդը չի զգում, բայց վնասատուների համար անտանելի է։ Դեմքի կնճիռները հարթեցնելու համար վարունգի շրջանակով մերսեք դեմքը։ Վարունգն ունի մաշկը ձգող հատկություն։ Վարունգը կօգնի նաեւ ցելյուլիտի դեպքում։ Բավականաչափ ալկոհոլ օգտագործելու դեպքում մեկ հատ վարունգ կերեք եւ գնացեք քնելու։ Առավոտյան կարթնանաք առանց գլխացավի։ Եթե երեկոյան ժամերին քնելուց առաջ սովորություն ունեք որևէ բան ուտել, ապա կարող եք դա փոխարինել վարունգով։ Այն հագեցնում է եւ ավելորդ կիլոգրամների առաջացման պատճառ չի դառնում։ Վարունգի կեղևով մաքրեք կոշիկները, դրանք կփայլեն ինչպես նորը։ Դրան ճռռոցից կարելի է ազատվել վարունգի օգնությամբ։ Վարունգով շփել եւ ճռռոցը կանհետանա։ Բերանից տհաճ օդից ազատվելու համար 30 վայրկյան ծամել վարունգ, հոտը կանհետանա։ Ծորակները գազոջախը մշտապես խնամքի ու մաքրման կարիք ունեն։ Վարունգի շրջանակով շփեք եւ դրանց մակերևույթը ոչ միայն կփայլի, այլ նաեւ հետքեր չեն մնա։ Եթե ինչ-որ բան եք գրել գրիչով եւ սխալվել եք, հոգ չէ, վարունգի կեղևով մաքրեք եւ սխալ գրված տառակը ջնջվի։ Վարունգը կարող է ջնջել նաեւ ֆլոմաստերի հետքը, հայտնում է Good Info կայքը։ Հինգ պատճառ, ինչու է հարկավոր ամեն օր լոլիկ օգտագործել։ Բանջարեղենը շատ օգտակար է առողջության համար։ Marketium.ru-ն գրում է, որ լոլիկը բացառություն չէ։ Այն 95%-ով կազմված է ջրից, պարունակում է ածխաջրեր եւ սննդային մանրաթելեր։ Այն պարունակում է օրգանիզմին անհրաժեշտ մի խումբ վիտամիններ եւ հանքանյութեր, այդ թվում վիտամին C, K1, B1, կալիում։ Դրանք առողջ սննդակարգի անբաժանելի մաս են կազմում։ Սրտի առողջություն։ Լոլիկն իր օգտակար հատկությունների շնորհիվ օգտագործվում է սիրտանոթային հիվանդությունների կանխարգելման համար։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ լիկոպենի եւ բետա-կարոտինի ցածր քանակը կապված է սրտի կաթվածի բարձր հավանականության հետ։ Լոլիկի օգտագործման արդյունքում կարող եք օրգանիզմում մեծացնել այս նյութերի մակարդակը։ Հիվանդությունների կանխարգելու մի խումբ մասնագետներ այն կարծիքին են, որ լոլիկի օգտագործումը թույլ է տալիս կանխել որոշ հիվանդությունների առաջացումը։ Առողջ մաշկ։ Լոլիկը բարենպաստ ազդեցություն է ունենում մաշկի վրա, այն պահպանում է արևային այրվածքներից։ Նյութափոխանակության համակարգի ճիշտ աշխատանք։
Ջրի եւ սննդային մանրաթելերի մեծ քանակի օգնությամբ լոլիկը փորկապության կանխարգելման լավագույն միջոցներից է։ Պայքար զարկերակային գերճնշման դեմ։ Կալիումով հարուստ մթերքը կարող է օգնել հիպերտոնիայի դեմ պայքարում։ Ահա թե ինչպես պետք է օգտագործել գազարի հյութն առողջական շատ խնդիրներից ազատվելու համար։ Գազարի գույնը պայմանավորված է դրա բաղադրության մեջ եղած բետա-կարոտինով, որը գազարի մեջ ավելի շատ կա, քան ցանկացած այլ բույսի մեջ, եւ որի օգնությամբ մարմինը կարող է ստանալ Ա վիտամինի բավարար քանակություն։ Վերջինս օգնում է խթանել բջիջների նորացման գործընթացը, բարելավելով մաշկի առողջությունն ու տեսողությունը, ուժեղացնելով իմունային համակարգը։ Առաջարկում ենք ձեզ հիվանդությունների բուժման համար նախատեսված հատուկ գազարի հյութի բաղադրատոմս։ Հոգատարություն ցուցաբերեք ինքներդ ձեր նկատմամբ, ճիշտ սնվեք ու առողջ եղեք։ Ա վիտամինը մաշկին, եղունգներին ու մազերին առողջություն է հաղորդում։ Բացի դրանից, Ա վիտամինը շատ օգտակար է այնպիսի օրգանների առողջության համար, ինչպիսիք են լյարդը, ստամոքսը եւ աղիները։ Այն նաեւ ամրապնդում է սիրտը, լավացնում տեսողությունն ու իմունիտետը։ Գազարի հյութը օրգանիզմը վնասակար նյութերից եւ տոքսիններից մաքրելու հիանալի գործիք է։ Դուք կարող եք գազարի հյութն օգտագործել այնպիսի հիվանդությունների ու առողջական վիճակի դեպքում, ինչպիսիք են արթրիտը, վատ մարսողությունը, գաստրիտը, փորկապությունն ու թութքը։ Գազարի հյութը կարող է նաեւ անցկացնել գերծանրաբեռնվածությունից կամ սթրեսից առաջացած հոգնածությունը։ Այն նաև անցկացնում սրտամկանի հոգնածությունն ու կարող է ազդել մարմնի զանգվածի կարգավորման վրա։ Գազարի հյութը կօգնի բուժել հիվանդությունները։ Եթե դուք ուզում եք գազարի հյութը որպես տեղամիջոց օգտագործել, ապա խորհուրդ է տրվում առավոտյան նախաճաշից 30-40 դրոպե առաջ քաղցած ստամոքսին խմել 30 մլլ թարմ գազարի հյութ։ Քանի որ գազարի հյութն ունակ է ոչնչացնել բակտերիաները, խորհուրդ է տրվում այն բերանի մեջ պահել մի քանի վայրկյան, նախքան այն կուլտալը։ Գազարի հյութի մասին հետաքրքիր փաստ է այն, որ պետք է այն մի քանի կում խմել ստամոքսի թթվայնությունից ազատվելու համար։ Վերոնշյալ պատճառները կարող են բավարար լինել ջրով բացված թարմ գազարի հյութով առավոտյան սուրճը փոխարինելու համար։ Դուք գազարի հյութին կարող եք մանրացրած մրգեր ու բանջարեղեն ավելացնել, ինչպես նաև կտավատի սերմ ու քունջուտ, կոկոսի, դիթապտղի կամ կտավատի ձետ, որպեսի ուժեղացվի օրգանիզմի վրա նրա առողջարար ազդեցությունը։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք կարդալ հոլովակի բնութագրի մեջ հղմանը սխմելով։ Առողջություն ձեզ։Ինչպես օգտագործել կարտոֆիլը բուժման համար։ Կարտոֆիլը բազմաթիվ օգտակար նյութեր է պարունակում. վիտամին B6, վիտամին C, կալիում, երկաթ, ցինկ, մանգան, ֆոսֆոր, բղինձ, թթուներ։ Մեկ մեծ կարտոֆիլը մոտավորապես 290 կալորիա է պարունակում, 7-9 գրամ սպիտակուց, շատ քիչ ճարպ։ Կարող եք կարտոֆիլը ներառել սննդակարգ, խմել դրա հյութը, ինչպես նաև օգտագործել տեղային բուժման համար։ Կարտոֆիլի հյութը մազերի առողջության եւ երկարության համար։ Կարտոֆիլը կարող եք օգտագործել թեփի մազաթափության դեպքում։ 4 կարտոֆիլի հյութը քամեք, գլուխը մերսեք 5 րոպե, թողեք 20 րոպե, լվացեք։ Գործնուկների հրացման համար։ Հում կարտոֆիլի կեղևը մաքրեք, դրեք գործնուկի վրա։ 1 կամ 2 շաբաթ անց կնկատեք արդյունքը։ Բարձր ճնշման դեմ։ Ըստ որոշ հետազոտությունների կարտոֆիլը կարող է օգնել իջեցնել արյան ճնշումը, կալիումի պարունակության շնորհիվ։ Հաջորդը՝ աղիների աշխատանքը լավացնելու համար։ Կարտոֆիլը մեծ քանակով մանրաթելեր է պարունակում, ինչի շնորհիվ նպաստում է աղիների աշխատանքին։ Հաջորդը՝ գաստրոէնտերոլոգիական խնդիրների դեպքում։ Ում կարտոֆիլը կարող է օգտագործվել աղեստամոքսային խնդիրների առկայության դեպքում։ Սրտի առողջության համար։ Կարտոֆիլի օգտագործումը կարող է նպաստել սրտի առողջությանը։ Այն պարունակում է վիտամին B6, որը կարող է օգնել նվազեցնել սիրտանոթային հիվանդությունների առաջացման հավանականությունը։ Այրվածքների դեպքում անցկացվել են թեստեր, որոնց արդյունքում պարզվել է, որ հում կարտոֆիլի կեղևը կարող է նպաստել այրվածքների ապաքինմանը։ Բշտիկների դեմ պայքարում։ Կարտոֆիլը կարող է օգտակար լինել բշտիկների դեմ պայքարում։ Դեմքը լվանալուց հետո հում կարտոֆիլով մաքրեք այն։ Եվ արևային այրվածքների դեպքում
ում կարտոֆիլը դրեք մաշկի այրված հատվածին այն հանգստացնելու համար։ Հայտնում է Fit Hacker-ում, թարգմանությունը 168 AM-ի։ Տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Ինչու է պետք կանաչ պղպեղ շատ օգտագործել։ Էներգիայի անսպառ աղբյուր է կանաչ պղպեղը։ Բանջարեղենի պղպեղները, որոնք նաև անվանվում են բուլղարական, չնայած որևէ կապ չկա այդ երկրի հետ, բավական տարածված են եւ վիտամիններով շատ հարուստ՝ B1, B2, PP եւ այլն։ Հատկապես կանաչ պղպեղի մեջ վիտամին C-ի պարունակությունը ամենաշատն է։ Գերադասելի է այն ուտել հում վիճակում։ Սիրտանոթային հիվանդությունների դեպքում քաղցր պղպեղն անհրաժեշտ է պարտադիր ընդգրկել ամենօրյա սննդակարգում։ Հենց այս բանջարեղենն է, որ պարունակում է այնպիսի նյութեր, որոնք ոչ միայն ամրացնում են մազանոթների պատերը, այլև բարձրացնում արյունատար անոթների առազգականությունն ու ճկունությունը։ Քաղցր պղպեղը հատկապես օգտակար եւ կարեւոր է արյան շրջանառության խախտման դեպքում՝ հիպերտոնիայի, աթերոսկլերոզի նախնական փուլում։ Բացի այդ, օրգանիզմից հեռացնում է խարամներն ու թունավոր նյութերը։ Պղպեղը C վիտամինի պարունակությամբ գերազանցում է բոլոր բույսերին, օգտակար կողմերը։ Հայերեն ճիշտ անվանումն է տակտեղ, բայց մենք օգտագործում ենք պարսկերեն տարբերակը՝ պղպեղ։ Լատինական անվանումը Nicotiana։ Պղպեղը պատկանում է մորմազգիների ընտանիքին, ունի մոտ 700 տեսակ, որոնցից մի մասը աճեցվում է պտուղներից կծու համեմունքներ պատրաստելու նպատակով։ Հետաքրքիր փաստեր պղպեղի մասին։ Պղպեղը Ամերիկայից Եվրոպա է բերել Քրիստոֆոր Կոլումբոսը։ Մեքսիկայի տարածքում ապրող ազտեկները եւս ժամանակին սննդի մեջ ծեծած պղպեղ էին ավելացնում։ Հայրենիքում, կենտրոնական եւ հարավային Ամերիկայում, նաեւ Ֆլորիդայում պղպեղը աճում է որպես վայրի բույս։ Դրանք բազմամյա ոչ խոշոր թփեր են, կարմիր նարնջագույն դեղին գույներով եւ արտաքին տեսքով միմյանցից տարբեր։ Բանջարեղենի պղպեղները, որոնք նաեւ անվանում են բուլղարական, չնայած որևէ կապ չկա այդ երկրի հետ, բավական տարածված են եւ վիտամիններով շատ հարուստ՝ B1, B2, PP եւ այլն։ Հատկապես կանաչ պղպեղի մեջ վիտամին C-ի պարունակությունը ամենաշատն է։ Գերադասելի է այն ուտել հում վիճակում։ Դեղին կարմիր նարնջագույն պղպեղները հարուստ են բետա-կարոտինով, որը նախապահպանում է սրտային հիվանդություններից եւ քաղցկեղի որոշ տեսակներից։ Բացի այդ, կարմիր պղպեղը մյուսների համեմատ ավելի քաղցր է եւ զգալի քանակությամբ պրովիտամին A է պարունակում։ Պտղին կծվություն է հաղորդում ալկալոիդային կապսայիցին նյութը։ 4 կարմիր պղպեղում մոտ 2% կապսայիցին կա։ Կծու կարմիր պղպեղը նաև A եւ C վիտամիններ, շաքար, սպիտակուց եւ հանքանյութեր է պարունակում։ Ուստի այն շատ օգտակար է։ Այս պղպեղում առկա կապսայիցինը բարելավում է արյան շրջանառությունը։ Կարմիր կծու պղպեղում պարունակվող ալկալոիդները նպաստում են օրգանիզմում սերոտոնինի սինթեզին, ինչի ազդեցությամբ ուրախության զգացողություն է առաջանում։ Այս պատճառով կծու պղպեղ օգտագործել խորհուրդ է տրվում ընկճախտի հակում ունեցող մարդկանց։ Ամենահայտնի կծու պղպեղներից մեկը չիլին նպաստում է կալորիաների այրմանը։ Այն խորհուրդ է տրվում նիհարել ցանկացողներին։ Ցանկացած ուտեստի մեջ մի քիչ չիլին մոտ 45 կալորիա է այրում։ Այն օգտագործվում է ախորժակը, արյան շրջանառությունը, մարսողությունը բարելավելու եւ տաքացնող քսուկներ պատրաստելու համար։ Ինչպես նշեցինք, պղպեղը C վիտամինի պարունակությամբ գերազանցում է բոլոր բույսերին։ Նրա բուժական հատկությունները դրանով են պայմանավորված։ Կծու պղպեղի կազմում 10 անգամ ավելի շատ վիտամին C կա, քան քաղցր պղպեղում։ Օրական 1-2 պտուղ օգտագործելը բավարարում է մարդու օրգանիզմի պահանջը վիտամին C-ի նկատմամբ։ Գիտական բժշկությունը պղպեղը կիրառել է սակավարյունության, ուժասպառության, վիտամինների պակասի, մարսողական խաթարման դեպքում։ Պղպեղի օղեթուրմը բուսական յուղերի հետ կսում են մաշկային իշիասի ժամանակ։ Կարծում են, որ պղպեղը հակացուցված է 12 մատնի աղու խոցի հյարթի հիվանդությունների դեպքում։ Մեծ հաջողությամբ կիրառվում է նաև չորացված վիճակում։ Թոքերի բորբոքման դեպքում առաջարկում ենք այսպիսի դեղատոմս։ Սև պղպեղի սերմեր 4 գրամ, համեմի սերմեր 4 գրամ եւ աղ 3 գրամ։ Այս խառնուրդը թրջել տաք ջրով, տրորել, սարքել շիլա, քսել մեջքին բորբոքված թոքի տեղամասում։ 8 պատճառ, թե ինչու պետք է սմբուկ հաճախ ուտել։
Ահա 8 պատճառ, թե ինչու պետք է ավելի շատ սմբուկ օգտագործել ամենօրյա սննդակարգում։ Սմբուկի կանոնավոր օգտագործումը կօգնի կանխել արյան թրոմբների առաջացումը։ Սմբուկը կարող է նվազեցնել վատ խոլեստերինի մակարդակը, բայց անհրաժեշտ է եփել այն։ Հիշեք, չպետք է այն տապակել, այլ անհրաժեշտ է եփել, եթե ունեք խոլեստերինի խնդիր։ Այն կարող է պաշտպանել մարսողական համակարգը և լավացնել մարսողությունը, շնորհիվ հարուստ բջջանյութային պարունակության։ Սմբուկի կանոնավոր օգտագործումը կլավացնի արյան շրջանառությունը և կսնուցի ուղեղը, շնորհիվ սնուցիչների, որոնք պարունակվում են սմբուկի կեղևում, ուստի կեղևը չպետք է դեն նետել։ Սմբուկի օգտագործումը կկարգավորի արյան մեջ շաքարի մակարդակը և կվերահսկի շաքարային դիաբետի առաջացումը, շնորհիվ ցածր ածխաջրածնային և լուծվող բջջանյութի բարձր պարունակության։ Այս բանջարեղենը կարող է կարգավորել արյան ճնշումը, պայմանավորված ֆլավոնոիդների պարունակության։ Այն պարունակում է երկաթ, կալցիում և այլ օգտակար նյութեր, որոնք անհրաժեշտ են օրգանիզմին։ Եվ 8-րդ, սմբուկի օգտագործումը շատ կարևոր է քաշ կորցնելու համար, քանի որ այն պարունակում է քիչ կալորիա։ Մթերք, որն իջեցնում է ճնշումը, դեղերից ավելի լավ։ Օրական բազուկի 1 բաժակ հյութը բավարար է հիպերտոնիայով հիվանդ մարդկանց ճնշումը իջեցնելու համար, եթե նույնիսկ դա չի ստացվում դեղերով։ Բազուկի հյութի մեջ շատ են ոչ օրգանական նիտրատները, նույն միացությունները կան նաև հազարի կամ կաթնուկի տերևների և կաղամբի մեջ։ Օրգանիզմում դրանք վերափոխվում են ազոտի օքսիդի, որը լայնացնում է արյունատար անոթները և արյան ճնշումն իջնում է։ Այսպիսով ներկայացնում ենք բազուկի հյութ խմելու 9 լուրջ պատճառ։ Բազուկի հյութը մեծ քանակով վիտամիններ է պարունակում, ինչի շնորհիվ դրական ազդեցություն է ունենում առողջության վրա։ Օգտակար է քաղցկեղով հիվանդներին։ Մասնագետների մի մասն այն կարծիքին է, որ բազուկի հյութն օգտակար է քաղցկեղով տարապողներին։ Վերջին շրջանում այն բավական հաճախ խորհուրդ է տրվում նաև որպես կանխարգելիչ միջոց։ Օգտում է կարգավորել զարկերակային ճնշումը։ Բազուկը հարուստ է նատրիումով։ Հիպերտոնիայի դեպքում այն կարող է օգնել կարգավորել ճնշումը, ինչպես նաև հանգստացնող ազդեցություն ունենալ նյարդային համակարգի վրա, պայքարել անքնության դեմ և մաքրել օրգանիզմը։ Բացի այդ, բազուկի հյութը բարձրացնում է էրիտրոցիտների մակարդակը, լավացնում է սպորտային ցուցանիշները։ Բազուկի հյութը սպորտսմենների սննդակարգի անփոխարինելի բաղադրիչներից է, քանի որ մեծացնում է դիմացկունությունը։ Հաջորդը, նպաստում է քաշի նվազմանը։ Բազուկի հյութը կարող է օգտակար լինել նաև քաշի նվազեցմանը։ Ամրացնում է սիրտը։ Բազուկի հյութը նիտրիտներ է պարունակում, ըստ հետազոտությունների դրանք նպաստում են հիվանդների սրտամկանի ամրացմանը, որոնք տարապում են սուր սրտային անբավարարությամբ։ Օգտում է պայքարել մրսածության և անգինայի դեմ։ Անգինայի և կոկորդում այլ բորբոքային պրոցեսների դեպքում խորհուրդ է տրվում բազուկի հյութ օգտագործել։ Ամրացնում է իմունիտետը։ Բազուկի հյութն օրգանիզմին օգնում է դիմադրել վարակներին, խթանում է լիմֆատիկ համակարգը, արագացնում ապակինման ընթացքը։ Խորհուրդ է տրվում հղիության ընթացքում։ Բազուկը հարուստ է կարևոր վիտամիններով, հանքանյութերով, ֆոլաթթվով և օգտակար է ինչպես մորը, այնպես էլ պտղին։ Բացի այդ, բազուկի հյութը լավացնում է աղիների միկրոֆլորան, ինչի արդյունքում օգնում է պայքարել փորկապության դեմ։ Կարգավորում է խոլեստերինի մակարդակը։ Բազուկը նյութեր է պարունակում, որոնք նպաստում են արյան մեջ խոլեստերինի մակարդակի նվազմանը։ Ուշադրություն դարձրեք, բազուկի հյութը նաև հակացություններ ունի։ Այն խորհուրդ չի տրվում մարդկանց, ովքեր տարապում են հոդատապով, ռևմատոիդ արթրիտով, քրոնիկ դիարեայով, երիկամային հիվանդություններով։ Նյութի տեքստային տարբերակը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Գլխացավ, այտուցներ, ցավ ոտքերում, կաղամբի օգտագործման 7 անսովոր եղանակ։ Բուտի զդարովի ռուն գրում է, որ կաղամբը մի շարք օգտակար հատկություններ ունի, ինչի շնորհիվ կարող է օգտագործվել առողջության հետ կապված տարբեր խնդիրների առկայության դեպքում։ Կաղամբը հարուստ է վիտամիններով, մի շարք նյութերով, որոնք հակաբորբոքային ազդեցություն են ունենում։ Կաղամբի տերևները կօգնեն խոցի, գլխացավերի, այտուցների և առողջության հետ կապված այլ խնդիրների դեպքում։ Հնարավորության դեպքում նախապատվություն տվեք մանուշակագույն կաղամբին, քանի որ այն առավել օգտակար է։ Այտուցների դեմ կաղամբի տերևները դրեք վնասված հատվածին, դրա հակաբորբոքային հատկությունները կօգնեն թուլացնել այտուցվածությունը։ Վահանաձև գեղձ կաղամբի տերևը դրեք իրանին,
փաթաթեք թողեք ամբողջ գիշեր։ Գլխացավ, հարկավոր է կաղամբի տերևները դնել քունքերին, այդ դիրքում պարկել 20-30 րոպե։ Լակտացիա, կաղամբի տերևները կօգնեն այն կանանց, ովքեր փոքրիկ ունեն, բայց կաթը չի բավականացնում։ Ցավ ոտքերում, կաղամբն իդեալական միջոց է ոտքերի ցավի դեպքում։ Ոտքերին կաղամբի տերև փաթաթեք, թողեք ամբողջ գիշեր։ Աստմա, կաղամբն օգտակար է նրանց, ովքեր շնչառության հետ կապված խնդիրներ ունեն։ Պարզապես հարկավոր է այն ներառել ամենօրյա սննդակարգ, քանի որ կաղամբը պարունակում է A, C, B6 վիտամիններ, երկաթ, կալցիում, մանրաթելեր։ Ստամոքսի խոց, այս դեպքում հարկավոր է կիտրոնով և կաղամբով հյութ օգտագործել։ Եթե լուրջ առողջական խնդիրներ ունեք, դիմեք բժշկի օգնությանը, ինքնաբուժումը կարող է վնասել առողջությանը։Բրոկոլի հայտնաբերվել է կյանքի համար ամենակարևոր մթերքը։ Բժիշկ Ռանգան Չատրջին Մեծ Բրիտանիայից The Independent-ին տված հարցազրույցում նշել է, թե որն է ամենաօգտակար մթերքը կյանքի համար, եւ այդ մթերքը բրոկոլին է։ Ըստ գիտնականի, բրոկոլին կարող է նվազեցնել քաղցկեղի որոշ տեսակների զարգացման հավանականությունը, բարելավել սրտի աշխատանքը, նվազեցնել խոլեստերինի մակարդակը։ Այն կարող է նաև բուժել աղեստամոքսային հիվանդություններն ու բարձրացնել իմունիտետը։ Գիտնականն իր հետազոտություններում հանգել է այն եզրակացությանը, որ բրոկոլին կարող է նվազեցնել հաստաղիքի բորբոքումը և նվազեցնել հաստաղիքի քաղցկեղի հավանականությունը։ Չատերջիի խոսքով, աղիների աշխատանքը կախված է օրգանիզմի աշխատանքից։ Բժիշկ Ռանգանը նշել է, որ գիտական շրջանակում աղիները երկրորդ ուղեղ են անվանում։ Ինչպես ցանկացած միրգ եւ բանջարեղեն, դդումն ունի վիտամինների եւ հանքային նյութերի իր պաշարը, ինչպես նաեւ այլ առավելություններ, որոնք այն ցանկալի տար են դարձնում մարդու սննդակարգում։ Եթե անհանգստանում եք ձեր առողջության համար, ապա սկսեք դդում ուտել։ Դդումը լավ է ազդում սրտի եւ երիկամների աշխատանքի վրա։ Դրանում պարունակվող կալիումը դրական է ազդում սրտի աշխատանքի վրա, բացի այդ օգնում է օրգանիզմից դուրս մղել ավելորդ հեղուկը, այսինքն այն նաեւ հիանալի միզամուղ է։ Դդումի կորիզները որպես շագանակագեղձի ադենոմայի կանխարգելման միջոց։ Տղամարդկանց խորհուրդ է տրվում հաճախ ուտել դդումի կորիզներ, քանի որ դրանցում պարունակվող ցինկի մեծ քանակությունը նպաստում է տղամարդու վերարտադրողական համակարգի ամրապնդմանը և շագանակագեղձի հիվանդությունների կանխարգելմանը։ Դդումի կորիզները նաև չորացնում են տապակում և ուտում, բավականին համեղ է։ Բացի այդ, դդումը պարունակում է A, C և B խմբի վիտամիններ։ Ա վիտամինը նպաստում է իմունային համակարգի ամրապնդմանը և օգնում է պայքարել մրսածության դեմ։ Բ խմբի վիտամինները նպաստում են նյարդային համակարգի ամրապնդմանը, օգտակար են նյարդի համար և նպաստում են ավելորդ խոլեստերինի դուրս մղմանը, նաև խոչընդոտում են ավելորդ քաշի կուտակմանը։ Դդումը կարելի է ուտել ինչպես հում, այնպես էլ խաշած վիճակում։ Դրանից պատրաստում են բազմատեսակ ապուրներ, խյուսեր, անգամ ճաշեր։ Այնպես որ շտապեք համալրել ձեր մենյուն դդումից պատրաստված ուտեստներով։ Այս շատ հայտնի բանջարեղենը կարող է դարձնել ձեր ոսկորները անհավատալի ամուր, հարկավոր է միայն այն ճիշտ օգտագործել։ Մենք բոլորս գիտենք, որ բնությունն առաջարկում է մեզ իսկական հրաշքներ տարբեր տեսքով։ Դա կարող է լինել միրգ, բանջարեղեն, դեղաբույս, և ճշմարտությունն այն է, որ դրանք հասանելի են գրեթե բոլորին։ Բանջարեղեններից մեկը, որը ամենահայտիներից է, օգտագործվում է ամենուր, դա վարունգն է։ Մենք սովորաբար այն օգտագործում ենք աղցանների մեջ, այն թարմացնում և հաղորդում է օրգանիզմին անհավանական մեծ օգտակար նյութեր, որն օգնում է բարելավել առողջությունը և մաշկի վիճակը։ Ահա վարունգի մի քանի օգտակար հատկություններ, որոնք կզարմացնեն ձեզ։ Վերահսկում է խոլեստերինը, այն լավ է զարկերակային ճնշման համար, վերացնում է բերանիտը հաճոտը, օգնում է վերականգնել մաշկը և եղունգները, պաշտպանում է երիկամները, վերահսկում է միզաթթուն, նվազեցնում է քաշը, պայքարում է քաղցկեղի դեմ, շատ օգտակար է դիաբետի և արթրիտի դեպքում, պարունակում է վիտամին A, B և C, մաքրում է օրգանիզմը, պաշտպանում է աղիքային միկրոֆլորան, հանգստացնում է ստամոքսը։ Առաջարկում ենք մի շատ օգտակար կոկտեյլի բաղադրատոմս, որը հիմնված է վարունգի վրա։ Բաղադրիչներ.
1 վարունգ, 1 փոքրիկ մաղադանոսի կապ, 1 ճաշի գթալ կոճապղպեղ, 1/2 կիտրոնի հյութ, 1/4 բաժակ ջուր։ Պատրաստումը. Ավելացրեք բաղադրիչները բլենդերի մեջ և խառնեք մինչև միատարր զանգված ստանալը։ Խմեք 1 բաժակ ամեն օր։ Ինչպես տեսնում եք, այն շատ հեշտ է պատրաստվում և շատ օգտակար է առողջության համար։ Հիշեք, որ բացի այս ըմպելիքից դուք պետք է ճիշտ սնվեք և զբաղվեք սպորտով ամեն օր։ Ինչ տեղի կունենա օրգանիզմի հետ, եթե ամեն օր տոմատի հյութ խմեք։ Նիհարել, առողջությունը բարելավել, նյարդերը հանգստացնել և մաշկի վիճակը լավացնել։ Այս արդյունքին կարելի է հասնել, եթե ձեր ամենօրյա սննդակարգում ներառեք թարմ խամած լոլիկի հյութը։ Ներկայացնում ենք ձեզ լոլիկի հյութի հետ կապված բոլոր մանրամասները։ Նշենք, որ այն պետք է օգտագործել բնական վիճակով, առանց աղի և գունանյութերի ավելացման։ Նվազեցնում է օնկոլոգիական հիվանդությունների հավանականությունը։ Լոլիկները վարկարմիր են, քանի որ պտուղներում առկա է լիկոպին պիգմենտը, ամենահզոր հակաօքսիդանտներից մեկը, որը կանխարգելում է օնկոլոգիայի զարգացումը։ Ի դեպ, լիկոպինի որակը չի վատանում նույնիսկ պաստերիզացված հյութի դեպքում։ Պայքարում է սրտի հիվանդությունների դեմ։ Լոլիկը մեծ քանակությամբ կալիում է պարունակում, որը հենց շատ օգտակար է սիրտանոթային համակարգի և սրտի համար, որը լիարժեք սնուցում կստանա և կամրանա։ Դրական է ազդում նյարդային համակարգի վրա։ Մյուս մթերքների համեմատությամբ լոլիկը մեծ քանակությամբ սերոտոնին է պարունակում։ Այդ պատճառով էլ մի բաժակ հյութի հետ միասին դուք երջանկության հորմոն եք ստանում, որը պատասխանատու է լավ տրամադրության համար, հանում է լարվածությունը, վերացնում է ընկճախտը և ստրեսի հետևանքները։ Օգնում է օրգանիզմին մաքրվել։ Լոլիկի հյութը նաև հրաշալի մաքրում է աղիները։ Լոլիկի մեջ քլորի և ծծումբի միացություն է առկա, որոնք ազդում են երիկամների և լյարդի աշխատանքի վրա։ Սրանք բարենպաստ միջավայր են ստեղծում օգտակար մանրենների բազմացման համար։ Ամրապնդում է իմունային համակարգը։ 1 բաժակ լոլիկի հյութն իր մեջ վիտամին C-ի օրական նորմայի 74%-ն է պարունակում, որն ամրապնդում է օրգանիզմի բնական պաշտպանական պատնեշը։ Օգնում է նիհարել։ Լոլիկի մեջ առկա են ածխաջրեր, սպիտակուցներ և նույնիսկ ճարպեր, բայց դրանք այնքան քիչ են, որ բարձր կալորիականության մասին խոսք անգամ լինել չի կարող։ 100 մլլիտրի մեջ ընդամենը 17 կիլոկալորիա։ Մաքրում է թոքերը։ Ակա օքսիդանտային հատկությունների շնորհիվ տոմատի հյութը կանխում է թոքերի էմֆիզեմայի զարգացումը, ինչը շատ օգտակար է հատկապես ծխողների համար և իհարկե բոլոր նրանց համար, ովքեր աղտոտված օդ են շնչում։ Ազդում է մաշկի վրա։ Թարմ քամած լոլիկի հյութի կանոնավոր օգտագործումը ազդում է նաև մաշկի վրա, մաքրում է, երիտասարդացնում և պակասեցնում կնճիռները։ Առողջություն ձեզ։ Հետևեք մեզ նաև Facebook-ում և Instagram-ում։ Հղումները հոլովակի բնութագրի մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք։ Բարի ժամանց։ Սիրով, Հայկ Բլբուլյան։ Փորձել եք գազարից ու սխտորից պատրաստված հյութ։ Քրոնիկական հոգնածությունը ժամանակակից աշխարհի ամենատարածված խնդիրներից մեկն է։ Եթե այս խնդիրը նաև ձեզ է անհանգստացնում, կարող եք փորձել գազարից և սխտորից պատրաստվող այս միջոցը։ Այս մթերքները կօգնեն ձեզ հոգ տանել առողջության մասին։ Գազարը վիտամինների և հանքանյութերի հարուստ աղբյուր է։ Օրվա ընթացքում 1 բաժակ գազարի հյութն օրգանիզմը հագեցնում է հակաօքսիդանտների անհրաժեշտ քանակով, վիտամիններով, մասնավորապես A, C, K, B8, B9, թթուներով և այնպիսի հանքանյութերով, ինչպիսիք են կալիումը, երկաթը։ Այն բազմաթիվ հակաբակտերիալ նյութեր է պարունակում, որոնք խթանում են իմունային համակարգը։ Այն կարգավորում է նյութափոխանակությունը, առողջացնում օրգանիզմը, օգնում է կարգավորել արյան մեջ շաքարի մակարդակը։ Սխտորը լավագույն պաշտպանությունն է բազմաթիվ հիվանդություններից։ Այն մի խումբ օգտակար նյութեր է պարունակում, այդ թվում վիտամիններ C, B, հանքանյութեր, ֆոսֆոր, ցինկ, երկաթ, ինչպես նաև սպիտակուցներ։ Ինչպես պատրաստել հյութը։ Բաղադրիչներ. 3 գազար, 2 պճեղ սխտոր, 1 բաժակ ջուր, 200 մլլիտր։ Պատրաստման եղանակը։ Ըմպելիքը պատրաստելու համար հարկավոր է ընդամենը 5 րոպե։ Սա իդեալական տարբերակ է լավ նախաճաշ ունենալու համար։ Գազարն ու սխտորը պետք է թարմ լինեն։ Լավ լվացեք գազարը, քամեք հյութը, սխտորը ճզմեք։ Սխտորն ու գազարը լցրեք բլենդերի մեջ, խառնեք, մինչև ստանաք միասեռ զանգված։ Դդմիկի առողջարար հատկանիշները։
դեղատոմսեր։ Հասունացած դդմիկի պտղասերմի միջուկը պարունակում է մոտ 50% ճարպ, հարուստ է փրփրանյութերով։ Դդմիկն ու հատկապես դրանից ստացված հյութը բնական հեղուկ է, որի մեջ լուծված օգտակար հյութերը հեշտությամբ են յուրացվում։ Դդմիկի մեջ կալիումը մոտ 150 անգամ շատ է նատրիումից, որի շնորհիվ հեռացվում են ներքին աննկատ ու արտաքին այտուցները։ Դդմիկն այն մթերքներից է, որը կարելի է ուտել ամեն օր, հում, կիսահում, եփած վիճակում, ունի ցածր կալորիականություն, սակայն արագ է հագեցնում քաղցը։ Հրաշալի դիետիկ ուտեստ է նիհարել ցանկացող մարդկանց համար։ Հում պտղամիսը նպաստում է ստամոքսահյութի արտազատմանը, իսկ եփվածն օգտակար է ստամոքսի բարձր թթվայնության, բորբոքման ու խոցի պարագայում։ Տիբեթի իմաստունները կարծում են, որ կարելի է ուտել օրը մինչև 1.5 կիլոգրամ դդմիկ, ինչի շնորհիվ կակտիվանա աղիների շարժող ուժը և կկանխարգելվի գիրացումը։ Կարոտինոիդներն ու ասկորբինաթթուն ամրացնում են օրգանիզմը, չեզոքացնում են ազատ ռադիկալների վնասակար ազդեցությունը, կանխարգելում են վաղաժամ ծերացումը։ Դդմիկի 100 գրամ պտղամսում պարունակվում է օրգանիզմին անհրաժեշտ սիլիցիումի 100%-ը։ Սիլիցիումը պարզապես անհրաժեշտ է կանանց միոմայի դեպքում։ Դդմիկը իջեցնում է շաքարի պարունակությունը արյան մեջ, նպաստում է խաղողաշաքարի յուրացմանը։ Պարունակում է ծանր մետաղները, ռադիոակտիվ տարրերը չեզոքացնող նյութեր։ Դդմիկը արյունը մաքրող ու հակաանեմիկ ազդեցություն ունի։ Կարգավորում է մագնիումի, ֆոսֆորի ու կալցիումի փոխանակումը օրգանիզմում, որի շնորհիվ տրոհվում ու հեռացվում են վնասակար նստվածքները, 3. արթրիտների դեպքում։ Օգտակար է լյարդին, նպաստում է լեղու արտազատմանը։ Հյութը սպիտակեցնում ու երիտասարդացնում է մաշկը։ Դդմիկի ծաղիկն ունի հակաալերգիկ նյարդերը հանգստացնող հատկություն։ Սերմը պարունակում է մոտ 50% ճարպ, մեծ քանակությամբ օմեգա-3 չհագեցված ճարպաթթուներ, բջիջների թաղանթը պաշտպանող լեցիտին։ Դեղատոմսեր դդմիկով, այտուցներ, ընտրեք թարմ, նոր հասունացող 20-25 սանտիմետր երկարության պտուղը, շոգեխաշեք կեղևի հետ միասին, 3 օրը 100 գրամ առանց որևէ բանի հետ համեմելու, կամ 3 օրը 15-25 հատ չբոված սերմ։ Զարկերակային բարձր ճնշում, այտուցվածություն։ Խմեք դդմիկի թարմ հյութ 50-ական միլիլիտր, օրը 3 անգամ, ուտելուց 1.5 ժամ առաջ կամ հետո։ Երիկամների հիվանդություն, ցիստիտ։ Խմեք դդմիկի թարմ հյութ 70-ական միլիլիտր, օրը 2 անգամ, ուտելուց 5 ժամ առաջ։ Հոդատապ օստեոխոնդրոզ չարպակալու։ 3 դդմիկի թարմ քերուկը առաջին օրը 1-ական ճաշի գտալ, 2 անգամ, ուտելուց 5 ժամ առաջ։ Յուրաքանչյուր հաջորդ օրը ավելացրեք 1-ական ճաշի գտալ, 13-րդ օրից 3 10-ական ճաշի գտալ, մոտ 100 գրամ, օրը 2 անգամ։ Ստամոքսահյութի բարձր թթվայնություն, ստամոքսի ենթաստամոքսային գեղձի բորբոքումներ։ 3 շոգեխաշած դդմիկի պտղամիսը առաջին օրը 1-ական ճաշի գտալ 3 անգամ, ուտելուց անմիջապես առաջ։ Աստիճանաբար ավելացրեք չափաբաժինը, մինչև 50 գրամ, օրը 3 անգամ։ Շագանակագեղձի բորբոքում։ Հասունացած դդմիկի սերմը տրորեք, 100 գրամ հումքը լցրեք 500 միլիլիտր երջրի մեջ, 10 րոպե եփեք թույլ կրակի վրա, 1 ժամ թրմեք, խմեք։ Հումքը մզեք ու ստացված հեղուկը խառնեք թուրմի հետ։ Խմեք 50-ական միլիլիտր, օրը 3 անգամ, ուտելուց 5 ժամ առաջ։ Նևրոզ, նյարդային լարվածություն, անքնություն։ Փոշիացրեք հասունացած դդմիկի չբոված 4 սերմի միջուկը։ 1 ճաշի գտալ հումքը լցրեք 50 միլիլիտր ջրի մեջ, խառնեք ու խմեք ուտելուց 15 րոպե առաջ, օրը 3 անգամ։ Ալերգիա մաշկային հիվանդություններ։ Դդմիկի 2 ճաշի գտալ թարմ կամ 1 ճաշի գտալ չորացրած ծաղիկները 1 ժամ թրմեք 200 միլիլիտր երջրում, քամեք, խմեք 50-ական միլիլիտր, օրը 4 անգամ, ուտելուց 5 ժամ առաջ։ Հեպատիտներ, խոլեցիստիտ։ Դդմիկը մանրացրեք, 100 գրամ հումքը լցրեք 200 միլիլիտր եռացող կաթի մեջ, 2-3 րոպե եփեք,
3 օրվա ընթացքում նույն կերպ եփեք 100 գրամ գազարի ու դդմիկի խառնուրդը 1:1 հարաբերակցությամբ։ Շաքարային դիաբետ Վերոգրյալ բոլոր դեղատոմսերի օգտագործման դեպքում նվազում է շաքարի պարունակությունը արյան մեջ։ Զգուշացում. Տապակած դդմիկը հակացուցված է աթերոսկլերոզի, ենթաստամոքսային գեղձի ու լեղապարկի բորբոքումների դեպքում։ Դդմիկի հում պտղամիսը խորուրդ չի տրվում ստամոքսահյութի բարձր թթվայնության պարագայում, ստամոքսաբորբի, պանկրեատիտի, ստամոքսի և 12-մատնյա աղու հոցի դեպքում։ Հայտնում է medpractic.com կայքը։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։ Խորոված սող դեղերի փոխարեն այդ բանջարեղենը կարող է հրաշքներ գործել։ Դուք անշուշտ լսել եք գլուխ սոխի օգտակար հատկությունների մասին։ Սովորաբար խոսում են հում բանջարեղենի օգտակարության մասին և շատերը սխալմամբ ենթադրում են, որ սոխի օգտակար հատկությունները նվազում են ջերմային մշակման դեպքում։ Բայց դա այդպես չէ։ Սոխը խորովելու դեպքում գոլորշիանում են միայն եթերային յուղերը, իսկ բուժիչ հատկություններն ավելանում են։ Խորոված սոխը շատ առավելություններ ունի հումի նկատմամբ։ Այն քաղցրություն է ձեռք բերում և տհաճ հոտ չի թողնում։ Ընդհանուր կանոններ. Սոխը 15-ից 30 րոպե խորովեք կճեպով 100-ից 150 աստիճան ջերմաստիճան ապահովող ջեռոցում կամ վառարանում։ Սոխի կեսը կերեք առավոտյան քաղցած վիճակում, մյուս կեսը երեկոյան քնելուց 2-3 ժամ առաջ։ Կարելի է խորոված սոխն օգտագործել որպես խավարտ ձկան կամ մսի հետ։ Ինչ օգտակար հատկություններ ունի խորոված սոխը։ Օգտակար է հատկապես շաքարային դիաբետով տառապող անձանց համար։ Այն նվազեցնում և կարգավորում է գլյուկոզայի մակարդակը, ակտիվացնում է ենթաստամոքսային գեղձի աշխատանքը և ինսուլինի արտադրությունը։ Խորոված սոխը նաև երկաթ է պարունակում, որն անհրաժեշտ է մարմնի բոլոր համակարգերի և օրգանների կանոնավոր աշխատանքն ապահովելու համար։ Օգտակար է թոքաբորբի և բրոնխիտի դեպքում։ Համարվում է անվնաս միջոց և մեծահասակների և երեխաների համար։ Խորոված սոխը բարձրացնում է արյան մակարդելիությունը։ Ինֆարկտից և ինսուլտից հետո խորհուրդ է տրվում խորոված սոխ օգտագործել ամեն օր։ Այն օգնում է մաքրել անոթները և ազատվել աթերոսկլերոտիկ վահանիկներից։ Սոխն օգնում է կարգավորել արյան ճնշումը, նաև թեթևացնել միգրենի ցավերը։ Խորոված սոխը կարելի է ոչ միայն ուտել, այլև օգտագործել որպես քսուկ։ Սոխի խյուսը կապեք խոցի կամ վերքի վրա առողջացման գործընթացն արագացնելու համար։ Խորոված սոխով կոմպրեսը հակաբակտերիալ լավ միջոց է, դրանով կարելի է բուժել նաև թութքը։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ, աղբյուր lifter.com.ua, հարկմանությունը Gala TV AM-ի։ Սխտորի օգտագործման 5 անհավանական եղանակներ, որոնց մասին շատերը նույնիսկ չգիտեն։ Ձեզ ենք ներկայացնում 5 դեպք, երբ ձեզ սխտորը անպայման պետք կգա։ Առաջին՝ բուժել սնկային հիվանդությունը։ Կես ժամանոց վանն ոտքերի համար մանր կտրատած սխտորի կտորներով և ձեր ոտքերն իրենց ավելի լավ կզգան։ Ինչպես նաև կարելի է ոտքերին դնել սխտորով բուսայուղի տամպոններ։ Դա ֆունգիցիդից հզոր միջոց է։ Երկրորդ՝ մաքրել դեմքը։ Ի տարբերություն խանութներից ձեռք բերած միջոցների, սխտորը բացառապես օգտակար բաղադրիչներ է պարունակում, որոնց թվում է ալիցինը, որն ունի հակաբակտերիալ, հակասնկային և հակավիրուսային հատկություն։ Ուղղակի դեմքին քսեք շատ բարակ շերտով մանրացրած սխտոր և այդպես թողեք 15 րոպե։ Հետո լվացեք դեմքը տաք ջրով և քսեք խոնավեցնող կրեմ։ Երրորդ՝ ազատվել ատամի ցավից։ Մի պճեղ սխտորը թաթախեք աղի մեջ և ցավացող ատամի կողմով այն զգուշորեն ծամեք։ Իհարկե սա չի նշանակում, որ պետք է անտեսել ատամի հետ կապված խնդիրները, բայց մինչև ատամնաբույժին հանդիպելը սխտորը կօգնի ձեզ հաղթահարել ցավը։ Չորրորդ՝ բուժել ականջի բորբոքումները։ Սխտորով բուսայուղն իսկական հակաբորբոքային է։ Երկու կաթիլ սխտորով բուսայուղը տաք վիճակում կհանգստացնի ցավը և կբուժի ականջը։ Եվ 5-րդ՝ հանել փուշը։ Մատը փորփրելու փոխարեն փշի վրա մի շերտ սխտոր դրեք, կտրած շերտ, որպեսի հյութ դուրս գա։
փաթաթեք մատը պլաստիրով եւ թողեք այդպես 1 գիշեր։ Իր հակաբոր բոքային հատկությունների շնորհիվ սխտորը նաեւ կվերացնի հնարավոր բարակը, որը հեշտությամբ կարող է անցնել փշի միջոցով։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Իզուր չեն ասում բողկի պես առողջ, որովհետև բողկը ոտքից գլուխ առողջություն է։ Բողկը դարեր շարունակ սննդում օգտագործվել է պարտադիր կարգով, քանի որ այն կանխում է բազմաթիվ հիվանդությունների առաջացումը։ Դեռևս Հերոդոտոսը իր աշխատություններում նշում է, որ եգիպտական բուրգերի շինարարության ժամանակ բուրգերը կառուցող շինարարների սննդակարգում պարտադիր կերպով ներառվում էր բողկ, սխտոր և սող, և այդ տեղեկությունները թվագրվում են մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակին։ Բողկի մասին նշվում է նաև չինական աղբյուրներում։ Բողկն ունի ոչ միայն սննդային, այլ նաև բուժիչ նշանակություն։ Այդ մասին նշվում է բոլոր աղբյուրներում։ Մեզ առավել հայտնի են սև սպիտակ բողկը, սակայն գոյություն ունի նաև կանաչ բողկ։ Սև բողկն ունի ուժեղ բուժիչ հատկություններ։ Այն ունի միզամուխ, լեղամուխ, հակաբորբոքային և խորխաբեր հատկություն։ Ժողովրդական բժշկության մեջ բողկի հյութը մեղրով օգտագործվում է հազի, քրոնիկական բրոնխիտի, տուբերկուլյոզի դեպքում, օրական 3 անգամ 1-ական թեյի գտալ։ Երիկամային հիվանդությունների փայծախի գործունեությունը լավացնելու, մարսողական օրգանների աշխատանքը խթանելու համար պետք է խմել բողկի և բազուկի հյութերի խառնուրդ։ Սրտի առիթմիայի դեպքում օգտակար է մեղրով բողկի հյութը, 1-ական թեյի գտալ օրը 3 անգամ։ Բողկի հյութը օգտագործում են նաև կոմպրեսների, թրջոցների, մերսումների տեսքով ռադիկուլիտի, ռևմատիզմի ժամանակ։ Բողկը օրգանիզմից դուրս է բերում վատ խոլեստերինը։ Բողկը հակացուցված է խոցային հիվանդության, գաստրիտի, հեպատիտների, նյութափոխանակության խանգարման հետ կապված հիվանդությունների դեպքում։ Կանաչ սող, բնական հակաբիոտիկ։ Կանաչ սոխը մեծ քանակով ջուր է պարունակում, հարուստ է Ց, Կ և վիտամիններով, ֆոլատ հդվով։ Դրա 100 գրամը պարունակում է 11 գրամ ածխաջուր, 3 գրամ բջջանյութ, 52 միլիգրամ կալցիում, 2 գրամ սպիտակուց, 50 միլիգրամ ֆոսֆոր, 5 միլիգրամ նատրիում։ Որոշ հետազոտություններ պնդում են, որ կանաչ սոխը նյութեր է պարունակում, որոնք օգնում են պայքարել բակտերիաների դեմ։ Այն կարող է մաշկային և այլ վարակների պատճառ դառնալ, որոնք կարող են ազդել աղեստամոքսային տրակտի առողջության վրա։ Մի մոռացեք հավասարակշռված սննդակարգի կարևորության մասին։ Սննդակարգում պետք է ներառված լինի բազմազան մթերք, որը հնարավորություն կտա օրգանիզմն ապահովել անդրաժեշտ սննդարար նյութերով։ Իսկ ավելի մանրամասն, որոնք են կանաչ սոխի օգտակար հատկանիշները, օգտվում են Վարդանուշ Պետրոսյանի գրառումից, հայտնի դիետոլոգ։ Երբ խոսում ենք սոխի առողջարար իմունիտետը բարձրացնող և օգտակար հատկությունների մասին, չգիտես ինչու պատկերացնում ենք միայն գլուխ սոխ, երևի որովհետև այն երկար է պահպանվում, և ձմռանը բոլորի տանն էլ կա։ Կանաչ սոխը ոչ մի բանով չի զիջում իր մեծ գլխով ընկերոջը, և գլուխների անհամեմատ տարբերությունն էլ բնավ չի վկայում առավել օգտավետության մասին։ Հակառակը, պարզվում է, որ կանաչ սոխը պարունակում է մի քանի անգամ շատ Ա, Ց և Բ խմբի վիտամիններ, ինչպես նաև ՊՊ, Է, Կ, բետակարոտին և այլն։ Կանաչ սոխը հարուստ է նաև ածխաջրերով, բջջանյութով, սպիտակուցներով, կալցիումով, կալիումով, երկաթով, ցինկով և այլն։ Սոխի մեջ առկա բաղադրիչներից շատերը նպաստում են օրգանիզմի դանդաղ ծերանալուն և պիրկ մաշկ ունենալուն, բարենպաստ ազդեցություն է թողնում նույնիսկ սրտահարված մաշկի վրա։ Կանաչ սոխը շատ օգտակար է հիպերտոնիկների համար, քանի որ իջեցնում է ճնշումը և բարելավում սրտի աշխատանքը։ Ցինկի առկայությունը կանաչ սոխը դարձնում է օգտակար ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց վերարտադրողական ֆունկցիաները կարգավորելու համար։ Պայքարում է վիրուսային հիվանդությունների դեմ։ Կանաչ սոխը հատկապես լավ զենք է անեմիայի դեպքում։ Օգտագործեք այն մսամթերքի հետ և հանգիստ եղեք օրգանիզմում երկաթի բավարար քանակի հարցում։ Կան դեպքեր, երբ պետք է խուսափել կանաչ սոխից։ Այս խմբում հիմնականում ներառված են նրանք, ովքեր ունեն լյարդի երիկամների հետ կապված խնդիրներ, արյան ցածր շնշում և սուր աղիքային հիվանդություններ։ Երեխաների նույնպես սովորեցրեք շաբաթական գոնե 1-2 անգամ օգտագործել կանաչ սող։ Այն օգտակար է նաև շաքարային դիաբետով, աթերոսկլերոզով կամ շագանակագեղձի բորբոքում ունեցող հիվանդներին։ Սպանում է օրգանիզմ ներխուժած մանրեները, վիրուսները, ներառյալ սեռավարակները։
Կանոնավոր օգտագործվող խորական 3 ցողուն կանաչ սոխը բավարարեն իմունային համակարգը ամրացնելու եւ լավ տեսք ստանալու համար։ Ընդ որում վիտամիններն ու օգտակար նյութերը հիմնականում հավաքված են դեպի սոխուկի մասում։ Ինչ տեղի կունենա, եթե ամեն օր ավելուկի ջուր խմեք։ Կիննան ընդհատ հազում էր, և նրան խորհուրդ տվեցին ավելուկի ջուր խմել ամեն առավոտ։ Մի քանի օր անց հազից և ոչ մի հետ կանգամ չմնաց։ Հիշեք, ավելուկի ջուրը խմում են թոքախտի, փորացավի, միզակապության, իսկ սերմի թուրմը թոքաբորբի և հազի ժամանակ։ Հաճախ էլ մարդիկ բողոքում են աղիքային խնդիրներից, չիմանալով, որ կարող են ազատվել դրանից ավելուկի շնորհիվ։ Այն հրաշալի միջոց է փորացավի ու միզակապության ժամանակ։ Հայտնում է entertrain.am-ը։ Գետնախնձոր մաքրում է օրգանիզմը և իջեցնում խոլեստերինի մակարդակը։ Այս բույսը ինչ-որ չափով մոռացված է, սակայն այն դեռևս ամենաառողջարար մթերքների ցանկում առաջատարներից է։ Այն օգտագործվում է ապուրների և աղցանների մեջ։ Շատերն էլ սիրում են ուտել հենց հում վիճակում։ Ինչ է գետնախնձորը։ Գետնախնձորը բարդածաղկավորների ընտանիքի բազմամյա բույս է։ Այս բույսը ծնունդով Հյուսիսային Ամերիկայից է։ Գետնախնձորն ունի քաղցր համ և օգտագործվում է ապուրների մեջ, փոխարինում է կարտոֆիլին։ Այն պարունակում է կալիում։ Թարմ գետնախնձորի 100 գրամում կա կալիումի օրական քանակի 20%-ը։ Այն պարունակում է նաև 1.5% պրոտեին, 1.2 գրամ մանրաթելեր և կալցիում, երկաթ, վիտամին C, B1 և B2, ինչպես նաև ֆոլաթթու։ Տերևները ձվաձև են, կտրված եզրերով, թավոտ, ծաղկաբույլը զամբյուղ, հողի մեջ ցողունի հիմքի մասում առաջանում են կլոր երկարավուն սպիտակ դեղին կարմիր գույնի պալարներ, որոնք պարունակում են 16-22% բազմաշաքար, վիտամին B1. Պալարներն օգտագործվում են որպես ուտելիք և գեր։ Սննդարար հատկանիշները։ Այն հրաշալի է շաքարախտով տարապող մարդկանց համար։ Հրաշալի է այն երեխաների համար, ովքեր օգտագործում են հակաբիոտիկներ, քանի որ այն պաշտպանում է աղիների ֆլորան և ամրացնում է իմունիտետը։ Օգտվում է արյան բարձր ճնշում ունեցող մարդկանց, քանի որ պարունակում է հսկայական քանակությամբ կալիում։ Հագեցածության զգացողություն է տալիս, նվազեցնում է ախորժակը և չի գիրացնում։ Գետնախնձորը հրաշալի է օրգանիզմը մաքրելու համար, հատկապես երբ ուտում եք թարմ վիճակում։ Գետնախնձորով աղցանի բաղադրություն։ 500 գրամ խնձոր, 500 գրամ գետնախնձոր, 1 նարնջի հյութ, 1 ճաշի գթալ ձիթայուղ։ Գետնախնձորն ու խնձորը մաքրեք և աղացեք։ Նարնջի հյութն ու ձիթայուղը լցրեք գետնախնձորի և խնձորի վրա։ Ամբողջը լավ խառնեք։ Նյութի տեքստը կարող ես կարդալ հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Հաճելի օր քեզ։ Սա իմանալուց հետո այլևս երբեք դեն չես նետի եգիպտացորենի մազիկները։ Եգիպտացորեն առողջության համար արժեքավոր մթերք է, սակայն արժեքավոր են նաև եգիպտացորենի մազիկները և կոթը։ Ահա եգիպտացորենի մազիկների 5 օգտակար հատկությունները։ Կանխում է երիկամների քարերի գոյացումը։ Եգիպտացորենի մազիկներն օգտագործվում են միզաքարային հիվանդության կանխման, ինչպես նաև երիկամներից քարերի դուրս բերման համար, որովհետև մազիկներից եփուկն ունի միզամուխ և հակաբորբոքային ազդեցություն։ Դրա շնորհիվ քարերն արագ և անցավ դուրս են գալիս։ Կարգավորում են արյան մեջ շաքարի մակարդակը։ Եգիպտացորենի մազիկները բարձրացնում են ինսուլինի մակարդակը և օգնում են ենթաստամուկսային գեղձի վնասված բջիջների վերականգնմանը, որի հետևանքով կարգավորվում է արյան մեջ շաքարի մակարդակը։ Երրորդ, նվազեցնում են խոլեստերինի մակարդակը։ Եգիպտացորենի մազիկների եփուկը նվազեցնում է վատ խոլեստերինի մակարդակը։ Չորրորդ, բարելավում է թուլացած մազերի վիճակը։ Մազերը ամրացնելու համար 1 լիտր եռման ջրի մեջ լցրեք 1/4 բաժակ եգիպտացորենի չորացած մազիկներ և 1/4 բաժակ չոր եղինջ։ Եվ 5-րդ, նվազեցնում է ախորժակը։ Եգիպտացորենի մազիկներից եփուկը նվազեցնում է ախորժակը և նպաստում նյութափոխանակությանը։ Եփուկ կարելի է պատրաստել հետևյալ ձևով. 1 բաժակ եռման ջրում ավելացնել 1 գթալ մազիկներ և ծածկել կափարիչով, 1 ժամ հետո քամել։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։
Քանի օր պետք է պահել աղցաններն ու քաղցրավենիքը։ Նախընտրելի է սնունդն իրացնել մեկ օրվա ընթացքում, իսկ եթե քանակությունը շատ է, ապա այն պետք է պահել սառնարանում, փակ տարաների մեջ և օգտագործել ոչ ավելի քան 2-3 օրվա ընթացքում։ Թրշնի մսից պատրաստված կոտլետները, բանջարեղենից, մսից, ձկից և այլ մթերքից աղցանները թթվասերով մայոնեզով համեմված կարելի է պահել 12 ժամ։ Աղցանների համար նախատեսված եփած միսը, աղացած մսից պատրաստված տապակած կերակրատեսակները, կոտլետներ, պելմենի, բլինչիկ, տապակած լյարդը, թրշնի եփած մսերիկը, ձուկը, չհամեմված բանջարեղենից աղցանները կարելի է պահել 24 ժամ։ Տավարի և խոզի տապակած միսը, տապակած ձուկը, պաստերացված կաթը, սերուցքը, յուղալի և յուղազրկված դիետիկ կաթնաշորը, սերուցքային կրեմով տորթը խորհուրդ է տրվում պահել 36 ժամ։ Թրջնի ու ճագարի տապակած միսը, խորոված ձուկը, մածունը, դիետիկ թթվասերը կարելի է պահել 48 ժամ։ Թթվասերը, առանց կրեմի կամ սպիտակուցային կրեմով տորթերը, հրուշակեղենը կարելի է պահել 72 ժամ։ Նյութի տեքստը կարող ես կարդալ հոլովակի բնութագրում հղմանը սեղմելով։ Բարի ախորժակ։ Աշտան ամենաօգտակար միրգն ու բանջարեղենը՝ վիտամինների պաշար։ Աշտանը սովորաբար մոտենում են տարբեր վիրուսային հիվանդություններն ու մրսածության ժամանակը։ Դիմադրողականությունն ամրապնդելու համար անհրաժեշտ է սննդակարգում ավելի մեծ թվով միրգ և բանջարեղեն ներառել, որոնք կօգնեն պայքարել աշտանային սրացումների դեմ։ Ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ Հայաստանի բնությունը լի է զանազան բանջարեղենով և մրգերով, որոնց մեծ մասը հասունանում է վաղ աշնանը։ Նովեսի Արմենիան գործակալությունն իր ընթերցողին է ներկայացրել համեղ և միևնույն ժամանակ օգտակար սեզոնային մրգերի և բանջարեղենի յոթնյակը, որոնք թույլ կտան վիտամինների պաշար կուտակել։ Դդում. Դդումը ցածր կալորիական է, բայց միաժամանակ հարուստ է զանազան օգտակար նյութերով, մասնավորապես կարոտինով, B խմբի վիտամիններով և ասկորբինաթթվով։ Պարունակում է նաև կալիում, կալցիում երկաթ, ֆոսֆոր, մագնեզիում։ Դդմի օգտագործումն օգնում է երիկամների հիվանդությունների աղեստամոքսային տրակտի աշխատանքի դեպքում։ Այն բարելավում է աղեջրային հավասարակշռությունը, դուրս է բերում օրգանիզմից ավելորդ հեղուկը, նպաստում է լեղարտադրությանը։ Դդումը կարելի է ուտել և հում, և խաշած և խորոված ձևով, ավելացնել տարբեր կերակրատեսակների աղանդերի մեջ։ Մասուր. Մասուրը պարունակում է մեծ թվով ասկորբինային թթու, վիտամին C, լինելով հիանալի բուժամիջոց և կանխարգելիչ միջոց։ Դրա կազմում են նաև այլ օգտակար նյութեր՝ շաքար, B և K վիտամիններ, տարբեր օրգանական նյութեր։ Բացի այդ, մասուրի պտուղները մանրեազերծ միջոց են։ Մասուրն ավելացնում է օրգանիզմի ընդհանուր դիմադրողականությունը, հորմոնների արտազատումը, խթանում է վերականգնողական գործընթացները, օժտված է հակաբորբոքի չատկություններով։ Մասուրում պարունակվող կարոտինը դրական է ազդում մարդու դիմադրողականության վրա։ Կա վիտամինը բարելավում է արյան մակարդելիությունը և օգնում է պրոտրոմբինի ձևավորմանը։ B վիտամին ամրացնում է մազանոթները, ինչպես նաև օգնում է C վիտամինի յուրացմանը։ B2 և B1 վիտամիններն ազդում են արյունաստեղծ օրգանների վրա, օգնում են տեսողության բարելավմանը։ Խաղող. Հայաստան աչքի է ընկնում խաղողի մեծ բազմազանությամբ, որը պարունակում է մեծ թվով գլյուկոզա։ Բացի այդ, խաղողը շատ սննդարար է, 1 կիլոգրամը պարունակում է 700-800 կիլոկալորիա, դա կազմում է մարդու կալորիաների օրական պահանջի 25-30%-ը։ Խաղողի առավել արժեքավոր նյութը ռեսվերատրոլ ֆլավոնոիդն է։ Գիտնականները դրան ֆանտաստիկ հատկություններ են վերագրում, այն վերականգնում է չարորակ ուռուցքների աճը, բուժում է տրոմբոֆլեբրիտից, սկլերոզից և մի շարք այլ հիվանդություններից։ Ռեսվերատրոլի շնորհիվ խաղողը կարող է թեթևացնել քրոնիկ հիվանդություններով աղիքային հիվանդություններ։ Խաղողի օգտակարությունն անգնահատելի է սրտի խնդիրներ ունեցողների համար, հատկապես դրանով են տարբերվում մուգ տեսակները, հակաօքսիդանտներ, որոնք վերականգնում են անոթների պատերի էլաստիկությունը։ Չիչխան. Չիչխանը պարունակում է բոլոր ջրային և ճարպալուծվող վիտամինները, ինչպես նաև պրովիտամիններ, մասնավորապես բետակարոտին։ Չիչխանը բարձրացնում է անոթների էլաստիկությունը, խթանում է սրտի աշխատանքը և էնդոկրին գեղձերի աշխատանքը, տոնուսի մեջ է պահում իմունային աշխատանքը։ Տոկոֆերոլի, այսինքն Ե վիտամինի շնորհիվ, օգնում է կանանց հղիանալ։ Չիչխանից պատրաստում են զանազան մորսեր, կոմպոտներ, կիսելներ, կարելի է նաև չիչխանի մուրաբա եփել ձմռան համար։ Սալոր.
Սալորը B վիտամինային խմբի աղբյուր է, որոնք օգնում են պահպանել մկանային տոնուսը եւ մասնակցում են էներգիայի արտադրմանը։ 100 գրամում ընդամենը 30 կիլոկալորիա է։ Այդ հիանալի մրգի կեղևը հարուստ է պեկտինով եւ բջջանյութով։ Այսպիսով սալորներն օգնում են կարգավորել մարսողությունը։ Սալորները հարուստ են կալիումով, որոնք օգտվում են օրգանիզմից դուրս հանել ավելորտ աղն ու ջուրը, օգտվում են պահել սրտի գործունեությունը, բարելավում են ուղեղի մատակարարումը թթվացնով։ Նուր. Նուրն ախորժակ է գրգռում եւ օգնում է յուրացնել կերակուրը։ Բացի այդ, այն բարելավում է սիրտանոթային համակարգի աշխատանքը, բարձրացնում է հեմոգլոբինի մակարդակը։ Նուրը նաեւ հիանալի հակաօքսիդանտ է։ Դրա հատկությունների ցուցակը կարելի է թվարկել երկար, չէ՞ որ պտուղների կազմում 15 ամինաթթու կա, որոնցից 5-ն ամփոխարինելի է։ Թուս. Թզում մեծ թվով միկրոտարեր, բղինձ, երկաթ, կալցիում, կալիում, ինչպես նաեւ Ա և Բ վիտամիններ կան։ Հաճախ թզի թուրն օգտագործում են մրսածության, անգինայի, լնդերի բորբոքում եւ շնչուղիների հիվանդություններ ուժելու համար։ Նյութի աղբյուր newsarmenia.am Երեք պարզ միջոց գենետիկորեն մոդիֆիկացված մթերքը տարբերելու համար։ Ադմիրում գրում է, որ գենետիկորեն մոդիֆիկացված մթերքի օրգանիզմի վրա ունեցած ազդեցությունը շարունակում է վեճի առարկա դառնալ։ ԱՄՆ-ում Գերմանիայում աճեցնում են փոփոխության ենթարկված եգիպտացորեն, սոյա և կարտոֆիլ, իսկ Ավստրիան ու Հունաստանն իրենց ԳՄՕ-ից ազատ երկներ են հայտարարել։ Գենետիկորեն մոդիֆիկացված մթերքի վնասակար ազդեցությունն ապացուցված չէ, սակայն կարևոր է բնական մթերքի օգտագործումը։ Կայքը ներկայացրել է 3 միջոց, որոնք կօգնեն հասկանալ, արդյոք տվյալ մթերքը գենետիկորեն մոդիֆիկացված է թե ոչ։ Առաջին՝ ուսումնասիրեք պիտակը։ Բնական մթերքն այլ կերպ է մակնշվում։ Փնտրեք 100% բնական, պատրաստված է օրգանական բաղադրիչներով գրառումներ։ Դրանք վկայում են այն մասին, որ մթերքը գենետիկորեն մոդիֆիկացված բաղադրիչներ չի պարունակում։ Ուշադրություն դարձրեք non-GMO, made without genetically modified ingredients պիտակներին։ Այս մթերքի բաղադրության մեջ կարող է առկա լինել 0.9%-ից ոչ բարձր ԳՄՕ։ ԱՄՆ-ում բանջարեղեն նմուշները մակնշում են 5 նիշից բաղկացած PLU կոդով։ Երկրորդ՝ ուշադրություն դարձրեք մթերքի արտաքին տեսքին։ Գենետիկորեն մոդիֆիկացված մթերքն անթերի տեսք ունի։ Դրանք ճիշտ կառուցվածք ունեն, երկար ժամանակ չեն փչանում։ Եթե միջատները որևէ կերպ առնչվում են մթերքին, ամենայն հավանականությամբ այն բնական է։ Երրորդ՝ եթե կարևորում եք գենետիկորեն մոդիֆիկացված մթերքի օգտագործումից զերծ մնալը, հիշեք այս ցանկը. Սոյայի 78%-ը, եգիպտացորենի 33%-ը տրանսգեններ են։ Դրանց շարքը համալրում են երշիկեղեն, նրբերշիկ, կաթնամթերք, իսաֆաբրիկատներ, չոր նախաճաշեր, արագ պատրաստվող շիլաներ, հաց, հրուշակեղեն, մայոնեզ, քաղցր ըմպելիք, գետնանուշի յուղ, շոկոլադե ու շարակ։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։